Ուկրաինան Ռուսաստանից ամեն անգամ ավելի վատ պայմաններով է խաղաղության առաջարկ ստանալու։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետը զգուշացնում է Արևմուտքին, որ հակամարտության կարգավորման յուրաքանչյուր տապալված փուլից հետո Ուկրաինան ավելի շատ տարածքներ է կորցնելու։ И вот сейчас мы вышли к очередному, уже четвертому, по сути дела. Այժմ մենք ըստ էության արդեն 4-րդ խաղաղության առաջարկն ենք անում Ուկրաինային, իդեմս նախագահ Պուտինի հունիսի 14-ի նախաձեռնության։ Թող եզրակացություններ անեն։ Չեմ կասկածում, որ Արևմուտքի լուրջ քաղաքական գործիչները հասկանում են, որ անհրաժեշտ է օգտագործել իրենց ինտելեկտուալ և դիվանագիտական կարողությունները ու արդեն սկսել են մտածել իրական քաղաքականության, այլ ոչ թե հորինված պատրանքների մասին։ Դիպլոմատические способности. Առաջին խաղաղության փորձը 2014 թվականին է արվել Ղրիմը Ուկրաինայից անջատվելուց հետո։ Այնուհետև համաձայնություն է ձեռք բերվել Ռուսաստանի և Ուկրաինայի այն ժամանակվա նախագահ Վիկտոր Յանուկովիչի, ինչպես նաև ուկրաինական ընդդիմության ներկայացուցիչների հետ։ Սակայն համաձայնագիրը ստորագրելուց մեկ օր առաջ Արևմուտքի ջանքերով ընդդիմությունը որոշեց խափանել պայմանավորվածությունը։ Այդ ընթացքում ևս երկու առաջարկ է արել Մոսկվան, որոնք նույնպես մերժվել են։ Նախավերջին առաջարկը 2015 թվականին է եղել, որի արդյունքում Մինսկի համաձայնագրերն են կյանքի կոչվել։ Մինսկի ֆեվրալի 2015 года Մինսկում 2015 թվականի փետրվարին ձեռք բերվեցին պայմանավորվածություններ, որոնք հաստատել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը։ Եթե դրանք իրականացվեին, Ուկրաինան կվերականգներ իր տարածքային ամբողջականությունը, բայց իհարկե առանց Ղրիմի։ Այդ փաստը ընդունեցին գրեթե բոլոր արևմտյան երկրները։ На тот момент практически всеми западными странами. Հիմա Մոսկվան բացի Ղրիմից պահանջում է նաև Դոնեցկը, Լուգանսկը, Խերսոնն ու Զապորոժիեն։ Ուկրաինան պետք է դուրս բերի զորքը այդ շրջաններից, գրավոր հրաժարվի դրանցից։ Խարկովի հետ կապված այլ պլաններ ունի Ռուսաստանը։ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ այդ շրջանը պետք է բուֆերային գոտի դարձնեն, որ հեռահար զենքերով ու անօթաչու թռչող սարքերով չռմբակոծվեն ռուսական տարածքները։ Ցավոք շարունակում են գնդակոծել սահմանամերձ տարածքների բնակելի թաղամասերը, այդ թվում Բելգորոդում։ Այնտեղ նույնպես խաղաղ բնակիչներ են մահանում։ Ամեն ինչ ակնհայտ է, կրակում են հենց քաղաքի կենտրոնի վրա, բնակելի թաղամասերի ուղղությամբ։ Այս գիշեր ևս հրետակոծվել են ռուսական քաղաքները, ռուսական հոպը ավելի քան 100 անօթաչու թռչող սարք է խոցել։ Ռուսաստանի հակաօթային պաշտպանության ուժերը Ղրիմի և Սևծովի օթային տարածքներում որսացել և ոչնչացրել են 70, Կրասնոդարի երկրամասում 43, Վոլգոգրադի մարզում 1 անօթաչու թռչող սարք, Կրասնոդարում անօթաչուի բեկորներից զոհ կա։ Այս անգամ մինչև վերջը մտադիր գնալ Ռուսաստանը ու վերջնականապես փակել Ուկրաինայի հարցը։ Վլադիմիր Պուտինը հստակ ձևակերպել է, Ռուսաստանի վերջը կգա, եթե պարտվեն այս պատերազմում։ Արևմուտքը անընդհատ թեժացնում է, սրում է իրավիճակը։ Ըստ երևույթի նրանք հույս ունեն, որ մենք ինչ-որ պահի կվախենանք։ Ասում են, ցանկանում են մարտի դաշտում հասնել Ռուսաստանի ռազմավարական պարտությանը։ Ինչ է սա նշանակում Ռուսաստանի համար։ Ռուսաստանի համար դա նշանակում է իր պետականության վերջը։ Սա նշանակում է ռուսական պետության հազարամյա պատմության ավարտը։ Ավելի լավ չէ այդ դեպքում մինչև վերջ գնալ։ Իսկ Ռուսաստանի հաղթանակը Ուկրաինայի իշխանությունները համարում են իրենց պետության վախճանը, երբ կկորցնեն իրենց պետականությունը, ինքնիշխանությունը։ Հասմիկ Սերոբյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։